քանի տարի ա մենք իրազեկման մասին խոսում ենք, չի ստացվում։ Բյուջեից փող ենք տալիս, կառույց ենք ավելացնում եւ այլն, եւ չի, ու այլ տեղից պետքա մարդու մոտ գնացող լինի։ Մարդու մոտ գնացող եղավ կլինի։ Հիմա այդ հարցը, որ ասում եք 3 օրում լուծվեց, ո՞նց լուծվեց։ Գնացիք մարդու մոտ։ Մարդը ինքը գնում է ինչ որտեղ, բայց ինքը չգիտի ուր է գնում ու չգիտի էլ ուր գնա։ Եվ հետեւաբար պետքա մենք գնանք հասնենք մարդուն եւ չնայած այդ մեկը մյուսին չի բացառում, այսինքն մեր պետական համակարգերն էլ ավելի արձագանքող լինեն, կամ մենք, չգիտեմ, թեժ գծերի հետ կապված մեր հարցը լուծեցինք, թե չլուծեցինք, որ մենք թեժ գծեր ունենք, որ դե մարդիկ բողոքում են, զանգում չեն ընկնում, ընկնում էլ են, իրանց զանգը հազարավոր զանգերի մեջ կորում գնում է։ Դրա լուծման ձևը անընդհատ աշխատանքն է, անընդհատ աշխատանքն է, ես դրանում համոզվել եմ։